բարոսակցան իհարկե այսօր առաջին ասես մեր խոսակցության թեմա մեր ուրախությունը այսօրվա հարապետի ծննդյան օրն է եւ կուզենանք մի փոքր այսպես անդրադարձ անենք այ ինչն է այս տարիների ընթացքում ըստ Վազգեն Սարգսյանի ուզածով կամ պլանավորվածի արվել նրա բացակայության ժամանակ եւ ինչը չի արվել ինչը արվել է եւ ինչը չի արվել նրա այն ինչ որ իր սրտով է կամ իր ծրագրավորած է գիտեք իմ տեսակետը այստեղ կլինի շատ սուբյեկտիվ Ես համարում եմ, որ ոչինչ չի արվել, դրա համար եմ ես ընդդիմադիր։ Եթե արվեր Վազգեն Սարգսյանի ուզածով, իհարկե ես ընդդիմադիր չէի լինի, եւ ամեն ինչ կանեի, որ այդ ցանկությունները իրականություն դառնար, ու իմ որպես քաղաքացու, որպես քաղաքականությամբ զբաղվող մարդու ներուժը ամբողջությամբ ներկդնեի այդ ցանկությունները իրականություն դարձնելու համար։ Ես այսօր պայքարում եմ այդ ցանկությունների իրականացման համար։ Իսկ Վազգենի ցանկությունները շատ հստակ էին։ Ինքը դեռ 99 թվականի աշնանը որպես վարչապետ ելույթ ունեցավ բարի աշուն մաղթելով ժողովրդին, այդտեղ հստակ իր ցանկություններն ասաց։ Վազգենը ցանկություն ուներ հզոր ուժեղ Հայաստան տեսնելու։ Վազգենը լավատես մարդ էր, մարդկանց մեծ հույս, ազնվություն, նվիրվածություն, հայրենիքի սեր էր։ տարածում ու վարակում նույնիսկ Վազգենից հետո գործող նախագահ հակառակը տարածեց ինքը մարդկանց մեջ տեսնում էր նյութապաշտությունը ինքնասիրահարվածությունը որոշ մարդկանց մոտ նաև ունեցած մանկական թուլությունները եւ մարդկանց դրանց խրախուսելով պահեց իր իշխանությունը դրանով իսկ ապականեց երկիրը ու դրա հետևանքն է արտագաղթը այն որ անվանում են կծնել են, որ անվանում են բնակալեզություն, այն որ անվանում են անարդարություն, այն որ երկիրը բաժանվեց իմ ու քոյի, տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ից հետո։ Ու դրա բալագրուխը Ռոբերտ Քոչարյանն էր, միանշանակ։ Իսկ այս տարիների ընթացքում ըստ ձեզ որևիցե ջանքի վերջո գործադրվեց հոկտեմբերի 27-ի, դրանից հետո նաև մարտի 1-ի սպանդի ոչրագործության բացահայտման ուղղությամբ ձեզ բավարարում էր այն ջանքերը, որոնք գործադրվեցին։ Ոչ, բացարձակ իհարկե, ես բազմաթիվ հարցեր ունեմ, թե այն ժամանակվա իշխանությանը, թե այսօրվա իշխանությանը։ Հոկտեմբերի 27-ի դատական գործընթացը հասարակության մոտ խորացրեց են կասկածները գործող իշխանության եւ նրանում ներգրաված մարդկանց հանդեպ։ Ու բազմաթիվ հարցականներ մնացին օդում կախված, բազմաթիվ հարցականներ։ Եվ այս առումով ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության որպես պետության կայացման գործում շատ կարևոր նշանակություն ունի հոկտեմբերի 27-ի բացահայտումը, մարտի 1-ի բացահայտումը։ Այս ոչրագործությունների բացահայտումը անհրաժեշտություն է։ Եվ հույս ունեմ, որ դա տեղի է ունենալու։ Ու դա տեղի է ու դրա տեղի ունենալուն մենք ներկա ենք լինելու, տեսնելու ենք։ Այդ շատ հետ հեռվում չի լինելու։ Իսկ ըստ ձեզ երբ է լինելու իշխանապողությունն է դրա համար անհրաժեշտություն։ Համենայն դեպս իշխանությունների այն որակը ինչը կա այսօր, նման բացահայտման հնարավորություն չի ստեղծում։ Բացարձակապես չի ստեղծում։ Եվ դա է հենց այն հիմնական կասկածի աղբյուրը, որը հասարակությունն ունի իրենց։ Ես երբեք այս իշխանություններին, նախկին իշխանություններին չեմ մեղադրել, չեմ ասել դուք եք արել հոկտեմբերի 27-ը։ Ես իրենց մեղադրել եմ հոկտեմբերի 27-ը չբացահայտելու մեջ, ունենալով այդքան լծակներ, այդքան կասկածներ թողել։ Այդ ամբողջ դատական process-ը կասկածների ցանկ է։ Մինչև հոկտեմբերի 27 կասկածների ցանկ է։ Այդ կասկածները մամուլում դրվել են։ Թե Ռոբերտ Քոչարյանների Քոչարյանի բանակցության կասկածները, չէ՞ որ ինքը երկրի միակ կենթանի մնացած պաշտոնյան էր ու բանակցում էր Մարտասպան Ահաբեկիչի հետ ու չէր կարող այդ բանակցությունները փակ սենյակում լիներ, առանց գաղտնալսվան, առանց կողքից հետևելու, որտեղ են այդ զայնագրությունները, ինչ է խոսել ինքը։ Այդ որ ձայնագրություններն էին, որից ոչ թե երկու օրինակ էլ, այլ 3, որ տարբեր մարդիկ այդ թեմաներով հարցազրույցներ տվեցին։ Էլի շատ հարցեր կան, որոնց պատասխանների ես կարիքն ունեմ։ Մասնավորապես ինչ էր անում
Այդ ժամանակվա ազգային անվտանգության նախարար, այսօրվա նախագահ Սերժ Սարգսյանը, ասենք Սիսիանում, չէ՞ որ կաթողիկոսի ընտրություններ էին։ Այդ ընտրություններում ովքեր են մասնակցում, որ երկրներից, ինչ խնդիրներով, բոլորս էլ գիտենք։ Ու այդ պարագայում Հայաստանում չլինել, լինել ինչ որ որն էր։ Եվ ես այս ենթատեքստում շատ-շատ մարդկանց բացակայության մեջ, չասեմ, որ ես կասկածամիտ մարդ եմ, չասեմ, որ սա մեղադրանք է, հարց է, որ իմ պիտի պատասխանվի, որ ինչի պատասխանվել, հետո զարմացել են, թե ինչու են իրենց կասկածում, եւ բնական է, որ այդ հարցերը կա, եւ այդ հարցերը լինելու պայմաններում հավատալ, որ դատավարությունները մեկ արագացնում են, մեկ դանդաղեցնում են, վկաներից 120-ին չեն հարցակնում, ուղակի համարում են բացահայտված ու վերջ։ Պարոն Սարգսյան, նաև մի փոքր, եթե ձեր թույլտվությամբ առադառնանք նաև քաղաքական դաշտին, մեր այսօրվա իրավիճակին, դուք փաստորեն այլևս Հայ ազգային կոնգրեսի կազմում չեք, և Հայ ազգային կոնգրեսը արդեն կուսակցություն է դարձել ՀՀՇ-ի իրավահաջորդ ստեղծյալ։ Դուք որպես ընդդիմադիր գործիչ և նաև դաշինքի նախին անդամ, ինչպես կգնահատեք այս գործընթացները և մասնավորապես Լևոն Տեր-Պետրոսյանի շատ խիստ ելույթը ՀՀՇ-ի համագումարի ժամանակ։ Գիտեք, ես Հայաստանի 3-րդ հանրապետության ձեռքբերումներից հիմնականներից մեկը համարում եմ բազմակուսակցական համակարգը և գտնում եմ ու ողջունում եմ նոր կուսակցությունների ստեղծում։ Իհարկե ոչ հնի բազայի վրա։ Իմ համար ՀՀՇ-ն եղել է Արա Ձուրաբյանը, ես 2000 թվականից եմ քաղաքական ակտիվ դաշտ մտել, այդ ամբողջ շրջանում համագործակցել եմ ՀՀՇ-ի հետ, Արա Ձուրաբյանի հետ և տեսել եմ, թե այդ մարդը ինչ միջոցներով, ինչ ջանքերով, ինչ աշխատանքով է կարողացել նման հարվածի տակ գտնվող կուսակցությունը պահել, պաշտպանել, հասնել մինչև 2007 թվական, դառնալ Լևոն Տեր-Պետրոսյանի թեկնածությունը պաշտպանող հիմնական հենասյուն հանդիսացող կուսակցություններից մեկը, և Լևոն Տեր-Պետրոսյանն էլ ինքը բազմաթիվ անգամներ իր ելույթներում հնչեցրել է, որ այսօրվա գործընթացի ամենամեծ ներդրումն ունի Հանրապետություն, ՀՀԿ և ՀՀՇ կուսակցությունները։ Այնպես որ այս տեսակետների տարբերության մասին բացատրություններ տալու խնդիր ունի Լևոն Տեր-Պետրոսյանը, ես չունեմ այդ խնդիրը և ճիշտ էլ չեմ համարում, որ ես բացատրություններ տամ դրան։ Ինչ վերաբերվում է դարել են նոր կուսակցություն, հաջողություն եմ մաղթում իրենց։ Ձեզ ճիշտ էր դա։ ՀՀՇ-ի հիմքի վրա ստեղծել կուսակցություն և ՀՀՇ-ի անունը ստեղծության պատմությունից փորձել դուրս մղել։ Գիտեք, ՀՀՇ-ում կային մարդիկ, ում ես շատ հարգում եմ, ովքեր որ իրենք քաչալ են, անատամ են, կամ ծեր են, այդ խոսքերից հետո չծապահարեցին և դեմ քվիարկեցին։ Ես հարգում եմ այդ կարգի մարդկանց, դրանց եմ տղամարդ համարում և ես այդ մարդկանց տեսակետին եմ։ Առաջիկայում որևիցե նոր դաշինքների ստեղծում, օրինակ դեմս Արա Ձուրաբյանի, եթե նա փորձի նոր կուսակցություն ստեղծի, նոր դաշինքների ավանականություն կամ միությունների ստեղծում ձեր կողմից միգուցե նաև ձեր մասնակցությամբ հնարավոր է։ Գիտեք, հանրապետություն կուսակցությունը միշտ իր օրինակով ցույց է տվել, որ մենք ավելորդ ամբիցիաներով, ինքնասիրահարվածությամբ չենք տարապում։ Մենք 2000 թվականից երկրում տեղի ունեցող գործընթացներին մասնակցել ենք ամբողջ պոտենցիալով, ներուժով, երբեմն շատ ավելի նվիրված, քան այն կուսակցությունները, ում ներկայացուցիչը եղել է տեկնացում։ Առաջիկայում էլ մենք մեր գործելակերպը այդ ուղությամբ պահելու ենք, որտեղ մենք անում ենք հանուն երկրի, ոչ թե հանուն կուսակցության, հանուն սեփական անձը արժևորել։ Իհարկե հնարավոր են դաշինքներ, իհարկե ես կողմ եմ քաղաքական դաշտի, ընդդիմադիր դաշտի, համախմբման, բայց վերջին տարիների գործընթացները ինձ բերել են միանշանակ մի հետևության։
համագործակցությունը իմաստ ունի եւ այն գաղափարական հենքի վրա է։ Այդ դեպքում այդ համագործակցությունը կարող է երկարաժամկետ լինել, այդ դեպքում այդ համագործակցությունը կարող է վերջում վերաճել ամբողջական մի նոր մարմնի, մի նոր կուսակցության այդ համագործակցության կոնտեքստում եւ այդ կարգի գործընթացները, կուսակցությունների խոշորացումը ես ողջունում եմ։ Իսկ այս պայդրությամբ կան կուսակցություններ, որոնց հետ դուք պատրաստվում եք արդեն համագործակցել կամ նման ծրագրեր ունեք։ Ոչ, այս պայդրությամբ թե ես որպես քաղաքացի, թե հանրապետության կուսակցության անդամները, որպես Հայաստանի հանրապետության քաղաքացիներ, որոնք դժգոհ են այս ընտրությունների արդյունքներից, որոնք համարում են, որ այս ընտրությունները կեղծվել են, մասնակցում ենք Ռաֆի Հովանեսյանի հանրահավաքներին, մեր ներկայությամբ հայ հասարակության բողոքն արտահայտել։ Այսինքն ուղղակի ներկա եք լինում հանրահավաքներին, թե նաև դուք այնտեղ պատրաստվում եք նաև ելույթ ունենալ, ձեր զորակցությունը հայտնել եւ նաև ձեր աջակցությունը այդ շարժման։ Գիտեք, ես ճիշտ չէի համարի իմ ելույթ ունենալը, հարթակ բարձրանալը, որտեվ ես չեմ մասնակցել այդ ընտրություններին։ Ես համարել եմ, որ հասարակությունը հուսահատված է, նույնիսկ ասել եմ, որ եթե անգամ Հիսուս Քրիստոսը գա, կասկածելու են, ասելու են, եկել ես լեգիտիմացնելու, ու ես սխալվել եմ, ես ներողություն եմ խնդրում այս ժողովրդին, որ չեմ հավատացել իրեն, կյանքումս երևի առաջի դեպքն էր, որ կասկածեցի, որ այնքան են հուսահատված, որ իրենց համար միևնույնն է լինել։ Սխալվեցի, ներողություն եմ խնդրում, բայց շատ ուրախ եմ, որ սխալվեցի։ Ռաֆի Հովանեսյանը չսխալվեց, ինքը հավատաց ժողովրդին, ժողովրդն էլ հավատաց իրեն, փառք ու պատիվ իրեն, ինքը փորձառու քաղաքական գործիչ է, ինքը իր մոտեցումներն ու տեսակետները թող ասի, ու այդ մոտեցումները, տեսակետները ասելով հասարակությունը, կարծում եմ, հետևություններ կանի, ես էլ որպես հասարակության մի մասնիկ այդ գործընթացներին իմ մասնակցության չափը կունենամ։ Ավելին ճիշտ չի լինի իմ մասնակցելը այդտեղ նաև, որտեվ ես ընտրություններին մասնակցել եմ որպես քաղաքացի եւ քվեարկել եմ այլ տեխնացիայով։ Եվ ուղղակի նորից հղում անելով Լևոն Տեր-Պետրոսյանի ասածը, ինքը ասաց, դեռևս հստակ չէ Ռաֆի Հովանեսյանը ի՞նչ ծրագրերով է ժողովրդին առաջնորդում եւ միայն հստակեցումից հետո հստակ կդառնա իրենց աջակցությունը միանալը Ռաֆի Հովանեսյանի սկսած շարժմանը։ Դուք եւս այդ կարծիքին եք, կան ծրագրեր եւ ուր են տանում դրանք։ Գիտեք, այդ առումով տեսակետներ ասելը երկու նպատակի է ծառայում։ Մեկ, խանգարում է այդ մարդուն, ով գործ է անում, ու հիմնականում այդպես է լինում։ Կամ եթե կա տեսակետ, որը ասելով կարող ես օգուտ տաս, ես այդպիսի տեսակետը, որը կարող է օգուտ տալ, Ռաֆի Հովանեսյանին կասեմ առանձին, տետատետ։ Իսկ այն տեսակետները, որոնք կարող են վնաս տալ, ես նման տեսակետներ չեմ արտահայտի այդ մարդուն չխանգարելու համար։ Դուք միշտ դեմ եք եղել իշխանությունների հետ երկխոսությանը եւ միշտ պահանջել է հայ ազգային կոնգրեսի նաեւ շարքերում եղած ժամանակաշրջանում նաեւ միշտ պահանջ է եղել իշխանապողություն, բայց Ռաֆի Հովանեսյանը հանդիպեց Սերժ Սարգսյանի հետ, ըստ էության եղավ բանակցություններ եւ այս պայմանությամբ նաեւ ազգային ժողովում են որոշակի բանակցություններ են ընդհանուր, ըստ ձեզ դա ճիշտ մոտեցում է եւ արդյոք ձեր սկզբունքներին չի հակասում այս դեպքում։ Գիտեք, ես ասել եմ նաեւ, որ երբ որ 100,000 մարդ կանգնած կլինի Բաղրամյան փողոցայի վրա ու արդեն իշխանությունը կործվածի հավասար կլինի, նույնիսկ այդ պահին ես կողմ եմ իշխանության հետ երկխոսելու, որովհետև գերադասում եմ խնդիրները լուծել խոսքով, քան թե դարպասներ կոտրելով, գլուխներ կոտրելով։ Մենք ապրում ենք 21-րդ դարում եւ 21-րդ դարում ուժային դիրքերից խոսելը խրախուսելի չի։ Այլ խնդիր է, որ ես համարել եմ, որ երբ որ դու հրապարակում ունես 100,000 մարդ, դա մարդկային այն քանակն է, որի վրա որևէ մեկը չի կարող կրակել, որի վրա որևէ մեկը չի կարող ուժ բանեցնել, որի պարագայում այդ նույն իշխանությունը ինքն է գալիս հրապարակ։ Մենք տեսել ենք, թե ինչպես լուսահոգի Կարեն Դեմրչյանը եկավ հրապարակ Ղարաբաղի հարցով,
Ես տեսել եմ, թե նման Զանգվածի պարագայում, ինչպես Ռոբերտ Քոչարյանը 8 դժանվա մեջ ասաց, չէ, առաջի փուլով չեմ հաղթել երկրորդ փուլը. Ռոբերտ Քոչարյանը, որը ընդհանրապես հետ կանգնելու սովորություն չուներ, ասաց, չէ, ես չեմ հաղթել։ Այդ քրիտիկական Զանգվածը մարդկային այն քանակությունը, որը զինվորականին, որը ոստիկանին ասում է, որ իմ ժողովուրդը ամբողջն էստեղ է, ես ինչ գործ ունեմ դրան դեմ գնալ, այդ Զանգվածը խնդիր է լուծող։ Ու այդ Զանգվածի կանգնելու դեպքում ես այն ժամանակվա հանրահավաքներում էլ եմ ասել, որ կարող է գալ Գագիկ Ծառուկյանը, բարձրանալ հարթակ, ելույթ ունենալ ու ժողովուրդն է որոշելու, գորա գագո գագո, թե ասի չէ դու իզուր ես եկել։ Ես, երբ որ դու ժողովուրդ ունես, այդ ժողովրդին թողնում ես ու գնում ես հույսդ այլ ուժերի վրա դնելու, ես այդ գործընթացին եմ դեմ։ Հույսդ պիտի լինի այդ ժողովուրդը, ում որ հավաքել ես, կարողանաս դա էսկալացնել, մեծացնել, դրա դինամիկան օր-օրի ավելացնել, ու երբ որ հասել է այն Զանգվածին, իսկ նման բան ցանկացած շարժում ունենում է մեկ օր, մի անգամ, ես կարող եմ օրերն էլ ասել, թե 2003 թվին եփեր, 2008 թվին դա եփեր, այո, 13 թվին եփեր եւ 2008 թվին եփեր, ու այդ ժամանակ պիտի կարողանաս այդ օգտագործել։ Բաց է թողնել 2008-ին։ Գիտեք, 2008-ին Լևոն Տեր-Պետրոսյանը համարում էր, որ հաղթում են նա, ում համբերությունը բավարարում է, եւ ինքը այդպես ինձ ասել է։ Եթե հիշում եք 2008 թվին այդ օրը, թե ես Թերան Բագրատյանը ես ասեցի, չգնանք Բաղրամյան ժողովրդել, եւ Հրան Բագրատյանն ասեց, հետո մեզ ասացին, որ հաղթում են նա ով համբերությունը։ Յուրաքանչյուր քաղաքական անհատ հաղթանակի հասնելու իր մոտեցումը, կյանքը ընկալելու իր մոտեցումը, իր քայլերը առաջ տանելու իր ձևն ունի։ Ռաֆի Հովանեսյանը իր ձևը հայտարարել է, այդ մասին ասել է նաև Ստեփան Դեմրչյանը, դեռ այն ժամանակ ի պատիվ իրեն ինքն ասաց, թե իր հայրը, թե ինքը որևէ մեկի քթից եկած արյան գնով իշխանություն չի ուզում։ Ուզում ես հարգի այդ մարդու այդ տեսակետը, կարող ես չհարգել, բայց այդ մարդը անկեղծ ու ճիշտ իր տեսակետն ասաց։ Եվ շարժվեց այդ ուղությամբ առանց կողքից մնացած բանասողների տեսակետը նայելը։ Եվ վերջի հարցն եմ ուզում տալ, պարոն Սարգսյան, արդեն ձեզ շատ տանջեցին։ Ուզում եմ ուղղակի փոքր գնահատական կամ կանխորոշում նաև անել։ Ինչ է սպասում մեր ընդդիմադիր դաշտին, ինչ գործընթացներ կան, արդյոք մենք ունենք ձևավորված միասնական կամ միգուցե թեկուզ ոչ միասնական ընդդիմադիր դաշտ, եւ որն է լինելու ընդդիմության հաջորդ հայդերը։ Գիտեք, այս ընտրություններից հետո այս հասարակության տված այդ քվեն ինձ այնպիսի հույս է ներշնչել, որ այս հասարակությունը համակերպող չի, փոփոխությունները լինելու են, փոփոխությունները լինելու են թե Ղարաբաղի հիմնահարցի առումով, թե ներքաղաքական առումով, թե բարոյահոգեբանական առումով։ Հրանտ Մաթևոսյանի ասած էպոխաների փոփոխության ժամանակը, ճիշտ է, ինքը ասել էր 88-ի էպոխաների մասին, այսօր ամբողջությամբ արդիական է։ Այս էպոխան փոխվում է, փոխվում է իրենից հետո թողնելով թե աղտանակներ, թե ցնծություն, թե տխրություն, թե հրաշալի բան իմաց ելույթներ, թե բան չասող ուղակի կոչեր, այդ ամեն ինչը ժամանակի գնահատականի վրա, բայց այս բոլոր գործընթացները ամեն մեկը իր հերթին, առանձին ընդդիմադիր շարժումների նկատի ունեմ, թե Ստեփան Դեմրչյանի, թե Լևոն Տեր-Պետրոսյանի, թե Վազգեն Մանուկյանի, ինչ որ նոր բան բերեցին, դա այնպես չի, որ նույնությամբ կրկնվում է։ Ամեն անգամ, ինչ որ նոր բան բերելով, հասնում են մի այնպիսի իրավիճակի, որից այն կողմ փոփոխությունն է։ Ես հավատում եմ դրան ու հավատում եմ, որ դա շուտ կլինի։ Մի ճշտում ուղղակի, այս ընտրություններին Հանրապետություն կուսակցությունը չմասնակցեց, իսկ ավական ընտրությունների հետ կապված որևիցե ծրագրեր ունեք։ Ցանկություն կա իհարկե մասնակցելու, բայց այդ ցանկությունը ինքնանպատակ չպիտի լինի, պիտի նայենք նախագահական ընտրությունից տեղի ունեցող այս գործընթացներին, ինչ է տեղի ունենում։ Ակնհայտ է, որ այս ընտրությունը հասարակության մոտ ընտրությունների հանդեպ հավատը ոչ թե ամրացրեց, այլ ավելի թուլացրեց, բայց դա, քանի որ հավատ չկա, դա այլևս չի նշանակում, որ չպիտի մասնակցես։ Իսկ միասնական թե առանձին։
իհարկե ցանկալի է միասնական լուրջ ուժերով մասնակցել, լուրջ տեխնացուներով։ Ես օրինակ կողմնակից եմ, որ այդ տեխնացուների տարիքը սկսի 26-ից ու ավարտվի 40-ով, ասենք։ Դեռ 40-ը շատ եմ ասում, 35-ով, թող ջահելներ մտնեն, թող այնտեղ խոսափողներին հանգիստ չտան, թող աշխատեն, թող բողոքեն։ Այսպես է առաջընթացը քաղաքը քաղաք դարձնելու ճանապարհն այսպեսին է։ Եթե հիշում եք 88 թվականին, ասենք Աշոտ Մանուչարյանն ու Լևոն Տեր-Պետրոսյան այդ երկուսով երիտասարդ ազգային ժողովում անում էին այնքան բան, որտեվ իրենց համար չկար այդ հեղինակությունները։ Իրանք երիտասարդ էին, խոսելու հնարավորություն ունեին այդքանի մոտ, իրենք ժողովրդի շահ էին ներկայացնում ու իրենք էին որոշում։ Նման բան հիմա հնարավոր է, այո, հնարավոր է։ Այսինքն դուք անձամբ չեք ուզենա որպես հենց ինքներդ լինեք տեխնատու որպես։ Ես Արարատի մարզի Արարատ գյուղի Դավալու գյուղի բնակիչ եմ։ Ես իրավունք չունեմ սահմանադրության մասնակցելու։ Իսկ հանրապետություն կուսակցությունից կուզենաք փաստորեն Երևանը։ Իհարկե կուզենամ։ Իհարկե կուզենամ, որ տեղի ունենա համագործակցություն այն քաղաքական ուժերը, ում այդ գաղափարական նույն մոտեցումներն ունենք, ում ընդդիմադիր լինելու վրա կասկածներ չունենք, այդ ուժերի հետ իհարկե արժի որոշակի շրջանից հետո բանակցել, փորձել ընդհանուր հայտարարի գալ եւ այս գործընթացին մասնակցել մի ամուր ուժերով։